Հայկական հեռուստատեսության Թիվ 1 Talk Show-ն սկսում է իր աշխատանքը ATV-ի եթերում բարի երեկո։ Միայն իրական կյանք եւ միայն իրական պատմություններ յուրաքանչյուր աշխատանքային երեկո։ Դուք միացել եք կիսաբաց լուսամուտներին։ Արմավիրի մարզ, գյուղ Փշատավան, 2001 թվականի հունվարի 1-ին նույն գյուղի բնակիչ 3.5-ամյա Արտաշե Սեթրակյանը սուր լարինգոտրախեիտ ախտորոշմամբ ընդունվել է Արմավիր բժշկական կենտրոն։ Երեխայի ձեռքը բռնած։ Մենք մտել ենք բաժանմունք, 15 ժամ մնացել է իր տրամադրության տակ։ Հարազատները մի մարդու պես կանգնած նույն պնդումն են առաջ տանում։ Մարդը գիտակցել է, որ չի կարող ես երեխուն օգնի, ու ասել է թոփար գել ինչ եղա։ Հիմա Արտաշես էլ չկա, նրա մահվան համար հայրը մեղադրում է. Ամենագլխավոր մեղավորը համարում եմ, ուրեմն, Արմինե Հարությունյանին, նույն ինքը Արմենուհի Ասատրյանին, քանի որ եթե ինքը չուներ մանկական բաժանմունքում որևէ սարքավորում, ուղղակի թե ինքը չընդուներ բաժանմունք։ Իմ երեխային ինքը սպանել է։ Կյանք դիպլոմի գնով, բոլոր մանրամասները կիսաբաց լուսամուտներից ներս։ Այսօր կիսաբաց լուսամուտներ առաջին հերթին հրավիրում ենք մարդկանց, ով Արտաշեսի ծնողներն են, դիմավորում ենք հորը Սայադին և մայրիկին Մարինկային։ Բարի երեկո, շնորհակալ եմ կիսաբաց լուսամուտներին դիմելու համար։ 1 տարուց քիչ ավելի է անցել, դա 2011-ի հունվարի 1-ն էր, առաջին իսկ օրը գրանցվեց այն, ինչի մասին մենք այսօր պիտի խոսենք։ Հիշենք այդ օրը։ Կինս ինձ զանգահարեց հունվարի 1-ին 2011 թվականի, ասաց, որ երեխայի վիճակը լավ չի, առողջական շնչառական խնդիրներ կա երեխայի մոտ։ Ես ասացի, որ երեխային որևէ մեքենայով մեքենա ուղարկեմ, տեղափոխենք հիվանդանոց։ Իմ աները գտնվում էր այդ պայն մեր տանը, և ուրեմն աներոջս մեքենայով երեխայիս տեղափոխում են Արմավիր բժշկական կենտրոն։ Կատարվում է սկզբից, ընդունում է Արմինե Ասատրյանը մանկական բաժանմունք, դիագնոզում է սուր լարինգոտրախիտ առաջինից երկրորդ աստիճանի։ Մայնքա դուք եք եղել երեխայի հետ այդ պահին, շատ ավելի ճիշտ կլինի ձեզ լսել, ինչպես եղավ, հա, տեղափոխեցիք երեխային հիվանդանոց, ընդունեցին։ Մենք տեղափոխեցինք երեխային Արմավիր բժշկական կենտրոն, այնտեղ ընդունեց մեզ Արմինե Ասատրյանը, երեխային նայելով ասեց, որ նրա մոտ կեղծ կռուպ է։ Սկսեց երեխային ներարկել ինչ-որ դեղեր, ու ասեց աստիճանաբար երեխան դեպի լավը կգնա։ Այդ ժամանակ եկավ ամուսինս, 15 րոպեվա ընթացքում ամուսինս եկավ, Արմինե Ասատրյանին ասեց, որ կարիք կա երեխային տեղափոխել։ Ես մոտեցա արդեն բժշկուն, իմացա, որ 15 րոպե առաջ են ընդունել բաժանմունք, կատարել են առաջին անհրաժեշտ օգնությունը, մի խոսքով մոտեցա բժշկուն, որպեսզի նա ինձ բացատրի երեխայիս առողջական վիճակի մասին, հիվանդության տեսակի մասին, որպես մասնագետ։ Երեխայի մոտ մինչև 3.5 տարեկան, այսինքն մինչև 2011-ի հունվարի 1-ը, այս հիվանդության դեպքեր գրանցվել են, այսինքն սուր լարինգոտրախեիտ կամ կեղծ կռուպ, ինչպես ընդունված է ասել։ Հիվանդանոցային խնդիր չի առաջացել, նախաննշաններ նկատվել են նախկինում, բայց շատ ավելի թեթև, այսինքն չի ծանրացել։ Բժշկի դիմել եք երբևէ այդ հարցով։ Ուղղակի ջերմիջեցնող նման կարգի խնդիրներ ա եղել, ինչ լուրջ խնդիր չի եղել, որպեսզի մենք դիմենք ու բուժում ստանա որևէ այլ հաստատությունում։ Բայց թաղային բժիշկը տեղյակ եղել է, որ երեխայի մոտ կա նման խնդիր։ Դիմել ենք մեր գյուղում ամբուլատորիա ունենք, դիմել ենք այնտեղի բժշկուն, նու այնպիսի թեթև եղել հիվանդության տեսակը, որ անհրաժեշտություն չի առաջացել լուրջ ինչ-որ բուժումով զբաղվել։ Մինչև այդ, եթե ամեն ինչ թեթև էր ու խոսքը միայն ջերմիջեցնողի մասին էր, ի՞նչ տեսակ դեղամիջոցներ էին օգտագործում երեխային։ Դե հաճոցանման հազում էր երեխան, ու հիմնականում դժվարաշնչություն էր, այսինքն արգելվում էր շնչառությունը։ Մենք տանը փորձեցինք հենց նույն օրը դիմել բժշկի, առաջին օգնությունը ստացանք,
դրանից հետո որ նկատեցինք արդեն հաջորդ օրը հունվարի 1-ին 2011 թվականին, երբ կինս նկատեց, որ երեխայի մոտ ոչ մի առաջխաղացում չկա դեպի լավացում, այդ ժամանակ ինքը ինձ զանգահարեց, ես աշխատանքի եւ մենք ես որոշեցի, որ երեխայիս տեղափոխեմ մի վանդանոց։ Դուք ունեք եւս մի տղա, որի մոտ եւս նման հիվանդություն եւ խնդիրներ կա շնչուղիների հետ, ճիշտ է։ Այո, ես հասցրել եմ, ուրեմն իմ երեխայի մահվանից հետո էր այդ խնդիրը, երբ մենք նկատեցինք, որ մեր երկրորդ երեխայի մոտ նաեւ կա նման խնդիր, ես շատ արագ հասցրեցի, ուրեմն երրորդ հիվանդանոց, Սուրբ Աստվածամայր հիվանդանոց, նրանք ներարկումներ կատարեցին, համակարգ միացրեցին եւ 30 րոպե հետո հավատացեք, որ երեխայի վիճակը կտրուկ լավացավ, ու եթե ես ինքս չտեսնեի իմ երեխային, ես չէի հավատա, որ կարելի է հիվանդությունը այդքան արագ վերականգնել։ Երեխաս պարկեց 4 օր 5 օր, բայց ոչ մի դժվարաշնչություն, ընդունման պահից կես ժամ հետո էլ խնդիր չկար որևէ։ Նա բացատրեց, որ կես կրուպ է, մի խոսքով, նույնիսկ եթե դուք չապրեիք շրջանում, ես երեխային կուղարկեի տուն, մտածելով, որ ամեն ինչ դեպի լավն է գնում։ Ես այդ տեսնում եմ։ Ասի բժշկ, ունեք որևէ համապատասխան միջոցներ հնարավոր վատացման դեպքում։ Եթե չունեք, ես իմ երեխային տեղափոխեմ։ Նա ինձ հարցրեց, թե ուր տեղափոխես, ասա դե կարևոր չի, ասենք թե Երևան։ Ասես տղա ջան, մի անհանգստացի, ամեն ինչ կարգինն է, ոչ մի խնդիր չկա, մինչև առավոտ երեխան լավ կլինի եւ երեխային կտանեք տուն։ Ես մինչև երկուսը, գիշերը երկուսը սպասեցի, ճիշտն ասած, բժշկին ոնց որ նկարագրում էր, ինչ չէր գոհացնում, այսինքն նրա ասած նույն տեսածը իրար հակասում էին։ Բայց քանի որ նա բժշկուն հենց ինքն էր, ես վստահեցի նրան որպես մասնագետ։ Հետո պարզվեց, որ սխալվել եմ իհարկե, բայց տվյալ պահին իմ երեխան ուներ օգնության կարիք եւ ես ստիպված էի նրան հավատալու, որ նա Մանիկա, երեխայի հետ դուք եք մնացել հիվանդանոցում, այդ 2:1 այցը բժշկուին կատարում էր։ Ոչ, չի կատարել, վերջի անգամ եկել է 2:2-ին, 2-ից հետո էլ չի աճել։ Ահա, դուք չեք հետաքրքրվել, ուր է բժշկուին, ինչու չեն գալիս։ Դուրս եմ եկել միջանց, գնացել եմ իր դուռը դեցել եմ, դուռը փակ ա եղել։ Նորից հետ եմ եկել պալատ, այդ ժամանակ երեխան անընդհատ անհանգիստ վիճակում էր գտնվում։ Ասենք հենց ինձ տեսնում էր, մի քիչ հանգստանում էր, ասենք հենց ինձ չէր տեսնում, սկսում էր անթալ լացելին ձվել։ Այդ ժամանակ մայրիկը սենտվեց, ասեց երեխան լացում է, քեզ ա ուզում, հետ եմ եկել նորից պալատ, երեխային օրորել ենք այդյալով, որպեսզի չլացեր, ավելի չբարթանար վիճակը։ Ի վերջո, բժիշկը երբ հայտնվեց, երբ գտաք նրան և երբ կարողացաք օգնության կանչել, եթե օրորում էիք, որ երեխան քներ։ Երեկոյան չի եկել, եկել առավոտյան ժամ 8-ից կես։ Այսինքն ամբողջ օրվա ընթացքում չտեսաք։ Չէ, որևէ բուժ աշխատող հաստատությունից մոտեցավ ձեզ, հետաքրքրվեց երեխայով։ Չկար որևէ մեկը հիվանդանոցում։ Ասենք միջանցքում ոչ ոք չկար։ Ահա։ Հերթապա բժիշկները, չգիտեմ, քույրերը։ Չէ, մարդ չկար։ Ոչ ոք չկար։ Որևէ մեկը չկար հիվանդանոցում։ Այդ զուգադիպելը այն ժամանակահատվածին, երբ նրա եղբորը բերել են, ուրեմն, նորից արմավիր բժշկական կենտրոն, ինչ որ խնդիրների հետ կապված առողջական։ Նրա ում նկատի ունեք։ Արմինե Ասատրյանի։ Ահա։ Եվ նա եղել է հիմնականում եղբոր կողքին։ Այսինքն այդ օրը երկուսից եվ... հետո, մինչև երկուսը ես եղել եմ հիվանդանոցում, երկուսից հետո բժշկուին մի անգամ, վերջի անգամ այցելել է 2030-ի սահմաններում, ու ամբողջ գիշեր երեխան եղել է անհանգիստ։ Ես արդեն երբ եկա հիվանդանոց, արդեն 10-ին մոտ էր, այսինքն 10-ին մոտ ես մտա պալատ, տեսա երեխայիս վիճակը ոչ մի դրական տեղաշարժ չկա, հարցրեցի, որ ով աստուգ է, ինչ են ասել, մի խոսքով գինես պատասխանեց, որ բժշկուին 8:30 նայել է, ասել է երեխայի վիճակը լավ է։ Ես էլ երբ տեսա երեխայիս վիճակը, ասի ոնց կարա բժշկուին նայի երեխային ու ասի լավ է, ոնց կարա, երեխան ծայրահեղ ծանր է փաստորեն։ Այսինքն 2:30-ի սահմաններից մինչև հաջորդ առավոտ 8:30 երեխային ոչ մի բժիշկ չի մոտեցել։ Ոչ։ Որևէ բան չեն ասել, իսկ բժիշկը ժամը 2:30-ի սահմաններում ձեզ մոտենալով ինչ ասեց։
ասեց երեխան անթատ քրտնում էր, ասեց երեխայի շորերը անթատ կփոխեք ու աշխատեք, որ երեխան քնի։ Օրօրեք թող երեխան քնի, որ հանգստանա իր մոտ 10-ի կարենա քնի, որ քնի, ոչ կարա քնի։ Բայց երեխան շատ դժվար է շնչում, չէր կարողանում աչքերը փակել, ասենց հենց ուզում էր աչքերը փակել, այդ ժամանակ խեղդվում էր, շուտ վեր նստում էր, չէր կարողանում։ Ուղղակի շնչա հեղձ էր լինում։ Բայց դուք որոշեցիք քնածնել այնուամենայնիվ երեխային օրը։ Օրորում ենք, չի քնի, անթատ օրորում ենք։ Դե ինքը ասում էր, որ դեղը սրսկել ենք հենց 9:30-ի սահմաններում ընդունման պահին, դեղը սրսկել են եւ նա պատասխանել է, որ երեխայի վիճակը կգնա դեպի լավը։ Ու այդ հույսով մինչեւ 2:30-ը իր տեսածով ինքը նկատել է իր ասած առաջխաղացումը եւ դրանից հետո ուրեմն չի եկել բաժանմունք, եկել է առավոտյան 8:30 երեխային ստուգել է, մի խոսքով Եվ երեխային ստուգելով ինչ ասաց 8:30-ին։ Երեխային ստուգեց, նայեց, ասաց երեխան արդեն լավ է, բայց երեխան շնչում էր նույն ձևի, հեվոցով է շնչում, շատ հանել նույն ձևի խեղդվում էր, բայց ինքը նայեց, ասաց երեխայի մոտ արդեն եկալ թեթևացել է, ամեն ինչ նորմալ է։ Ապա որոշումը ինչու կայացվեց Երևան տեղափոխել երեխային։ Դե ես ինչ վիճակում էր արդեն։ Երբ ես մտա պալատ արդեն, տեսա երեխան նույն վիճակում է, այսինքն աստիճանական կարգով վատացել էր։ Աստիճանական կարգով երեխան դժվար է շնչում փաստորեն։ Երկար ժամանակ տարապելով այդ վիճակից, ուղղակի երեխան սկսել էր ավելի թուլանալ, իր ավելի վատ արձագանքել ամեն ինչին։ Նույնիսկ հայացքը, նույնիսկ աչքերի շարժումը։ Ընթացքում երեխան ավելի էր թուլացել։ Ես երբ նկատեցի այդ վիճակն, մի անգամից գնացի բժշկու սենյակ, արդեն որ երեխայից վերցնեմ ու տանեմ ուղղակի։ Պատական դուրը բացեցի, տեսնեմ նստած է մեկ այլ անձնավորություն։ Նույնիսկ նա չէր հասցրել, ուրեմն կրել իր, ուրեմն սպիտակ խալաթը։ Խնդրեցի բժշկուն, նա ասաց, որ բժշկին, բաժանմունքի բժշկին հիմա ես եմ։ Ասաց, ի՞նչ խնդիր կա։ Ապեր ջան, ասացի, երեխայից խնդիրը կա, ասի, դուք ես բաժանմունքի բժիշկն եք, ասաց, այո, հերթափոխ է կատարվել։ Ասի, ոնց դուք հերթափոխն ընդունել եք ու դուք տեղյակ չեք, ի՞նչ կարգի հիվանդ ունեք։ Բայց ինչու՞ նա բանն է, ի՞նչ նա խնդիրը, ասացի, իմ երեխաս գտնվում է այս բաժանմունքում ու վիճակը շատ ծանր է։ Ո՞վ էր երկրորդ հերթափոխը։ Արուշանյան Աննան։ Ճիշտն ասած, ինքը զարմացավ, շատ զարմացավ։ Իմ անմիջապես իմ հետևից մտավ երեխայից պալատ, ուրեմն, երբ տեսավ երեխայից վիճակը, որը նույն վիճակում նաև տեսել էր Ասատրյան Արմինեն, ի տարբերություն Արմինեի, Արուշանյան Աննան շատ սուր արձագանքեց, կանչեց բոլոր բուժքույրերին, մի խոսքով, ովքեր որ գտնվում են իր ենթակայության տակ։ Ու որոշում կայացվեց երեխային արագ տեղափոխել, որ երեխային պետք է անհրաժեշտ բժշկական օգնություն։ Այդ ինչպես որոշեցիք Երևան երեխային բերել։ Ինքը գնահատեց վիճակը ծանր արդեն երեխայի վիճակը, որ երեխայի վիճակը կրիտիկական է այդ պահին։ Պաստորեն մենք էլ չենք հասկացել իրականում, որ երեխայից վիճակը այդ կարգի ծանր է։ Այսինքն ձեզ ասացին ուղակի տեղափոխել երեխային։ Իմ պահանջով դա կատարվեց։ Երբ այդ ժամանակ երեխայից տեղափոխեցին ռեանիմացիա, այնտեղ ես նկատեցի, որ ոչ մի մանկական պարագաններ բացարձակ գոյություն չունի, ոնց որ դիահերձարան լիներ։ Բացակայում էր ամեն ինչ, բառից բուն իմաստով։ Երբ ես նկատեցի, որտեղ չեն կարողանում, ես զգում եմ, որ Արուշանյան Աննան մեծ, նախ առաջին ինքը շատ լավ մարդ է, ինչ ասեմ։ Ես իր աչքերից, իր զգացմունքից, իր արձագանքից ես դա նկատել եմ։ Ես զգացել եմ առաջ հերթին ինքը ինչ կարգ, նայն կարգի հուզվեց, որ ինքը նույնիսկ արդեն խառնվում էր, չէր իմանում, թե ոնց օգներ։ Ի տարբերություն Աննայի, Աննան շատ ծառնասիրտ ձևով էր ասում, որ ամեն ինչ նորմալ է, իսկ ես նա լաց էր լինում։ Արուշանյան Աննան լաց էր լինում, որ զգում էր ինչքան ծայրահեղ վիճակ ու իր առաջին բժշկական օգնությունը ոչ մի արդյունք չի տալիս։ Երբ նկատեցի, որ այդ սարքավորումները չունեն, ես հենց բժշկուց պահանջեցի, որպեսզի երեխայի շտապօգնությունը վարձնենք Երևանի ցանկացած հիվանդանոց։ Պահանջը կատարվեց երեխայի շտապօգնությունը։ Պահանջը կատարվեց, նույն այդ պահին մասնակցի։ Զանգեցինք շտապօգնություն, այսինքն կոնկրետ Արուշանյան Աննան զանգեց շտապօգնություն։ Շտապօգնության բաժանմունքից պատասխանեցին, որ մենք այս պահին չունենք որևէ ազատ մեքենա։ Զանգեց 10 րոպեվա ընթացքում։ 10 րոպե հետո նորից Արուշանյան Աննան զանգեց։ Էլ հեռախոսը չվերցրեցին։ Շտապօգնության հեռախոսը համարին պատասխանող չկար։ Պատասխանող էլ չկար, զանգը գնում էր, վերցնող ուղղակի չկար։
Մոտ անցավ 50 րոպե, մենք սպասողական վիճակում ենք, ես արդեն անելանելի վիճակում, ես չգիտեի, որնա ճիշտ, այդ պահին երեխայիս նստացնեմ իմ մեքենան տեղափոխեմ, թե սպասեմ, որ այդ վերջապես շտապօգնություն կոչվածը կարողա բարի հաճի ժամանել, ու այդպես էլ պաստորեն չհաջողվեց, նու դրանից հետո ես բժշկուն ասի, որ ես հենց հիմա երեխայիս տանում եմ, մի խոսքով ես ոչ թե շնորհակալ եմ, շատ դժգոհ եմ ձեր օգնությունից, ձեր բաժանմունքի պարագաներից, որոնք չկան, բացակայում են։ Մի խոսքով ես իմ երեխայիս տեղափոխում եմ Երևանի որևէ հիվանդանոց։ Ինչ մեքենայով եք տեղափոխում, բժշկուին արդյոք ձեզ հետ է գալիս, ով է, ով կա։ Դե բժշկուին ինձ ասեց, որ ուրեմն մեքենայով տեղափոխելը միանշանակ սխալ է այս դեպքում, որովհետև երեխայի վիճակը ծայրահեղ ծանր է, դուք կարող եք դառնալ ձեր սեփական երեխայի մահվան պատճառը։ Ինձ խնդրեց, համոզեց, որպեսզի սպասեմ Արմավիր բժշկական կենտրոնի շտապօգնությանը, որը իրենց մեքենայով տեղափոխենք Երևան, որ ուղակի գոնե տարածքը լայն է այդ մեքենայի, ուղակի կարող ենք կատարել որևէ անհրաժեշտ օգնություն։ Դե ես բնականաբար քանի րոպե շտապօգնություն զանգելուց հետո եք դուք ճանապարհ ընկնում եւ սեփական միջոցներով գալիս Երևան։ Քանի րոպե է անցնում առաջին կանչից մինչեւ վերջին զանգը, որը դուք կատարում եք 103-ին։ Մենք սկզբից կանչել ենք հատուկ բրիգադա, որը վերազինված կլինի մանկական պարագաներով։ Մեզ չհաջողվեց 50 րոպե, 50 րոպե հետո նոր իրենք կանչեցին, բժշկու խնդրանքով կանչեցին տեղի Արմավիր բժշկական կենտրոնի շտապօգնության մեքենան, որպեսի թե այդ մեքենան չունեք բժշկական ապարատները, բայց տարածքը ուղղակի լայն է, որպեսի կարողանա բժշկուին որևէ անհրաժեշտ օգնություն ցույց տա։ Ովքեր էին մեքենայի մեջ։ Մեքենայի մեջ բժշկուիններ, հենց Արուշանյան Աննան, մի քույր, վարորդը, մեկ էլ իմ աները։ Մինչև բժշկական կենտրոն հասնելը արդեն ուրեմն երեխայի մոտ տեղի էր ունեցել սրտի կանգ, սրտի կանգով մենք հասցրել ենք բժշկական կենտրոն։ Մի խոսքով, հասցրել ենք ընդեղ արել են ամեն ինչ, ընդեղ արել են ամեն ինչ, վերականգնել են սրտի աշխատանքը, արհեստական շնչառությունը ուրեմն սկսել են, նու դրանից հետո ոնց որ մի քիչ հույս արթնացա, որ երեխաս կարողա գնա դեպի լավը։ Բանից պարզվեց, որ երկար ժամանակ թթվազնի քաղցի պատճառով ուղեղի բջիջները մահացել էին։ Մի խոսքով անդառնալի վիճակ էր, 4 օր անգիտակից մնալուց հետո երեխաս հենց այդ բժշկական կենտրոնում մահացավ։ Այդպիսին։ Ես ստիպված եմ փոքրիկ դադար այս պահին առաջարկել, որից հետո մենք կվերադառնանք ու կշարունակենք։ Դուք դիտում եք Կիսաբաց լուսամուտները, կյանք դիպլոմի գնով այսօր մենք փորձում ենք հասկանալ, ինչը ինչից հետո է կատարվել, հեռու չգնանք։ Հարյուրավոր մարդկային ճակատագրեր, տասնյակ օդում կախված հարցեր, որոնք երկար ժամանակ փնտրում էին լուսման տարբերակները, այս ամենն արդեն անցյալում է։ Կիսաբաց լուսամուտներ, հայկական հեռուստատեսության թիվ 1 թոք շոու։ Մենք հրավիրում ենք բոլորին մասնակցել նկարահանումներին ու դառնալ ծրագրի գլխավոր հերոսը։ Ցանկացած հարց ունի պատասխան, մենք կօգնենք ձեզ գտնել համապատասխանություններ։ Դուք մենակ չեք։ Զանգահարեք մեզ 093 կամ 096 49 33 17 և 060 50 33 17։ Հետևեք Կիսաբաց լուսամուտներին համացանցում, միացեք մեր խմբերին ու պաշտոնական էջերին համաշխարհային սարդոստայնի հեղինակավոր կայքերում, գտեք ու միացեք մեզ YouTube-ում, Twitter-ում, Facebook-ում։ Եվս մեկ մասնակից, ով պատրաստ է բացահայտումներ անելու Կիսաբաց լուսամուտներից ներս, մեր այսօրվա գլխավոր հերոսի հորեղբայրը, այստեղ է նոր մանրամասներ բացահայտելու համար, դիմավորում ենք Սամվել Խաչատրյանին։ Բարև ձեզ, պարոն Սամվել, դուք որտեղ էիք և ինչով էիք զբաղված այս օրերի ու ժամերի ընթացքում, որոնք մենք քիչ առաջ փորձում էինք վերհիշել։ Սայաթը զանգարեց, գնացի հիվանդանոց, ժամը երևի 9:30-ը դտեղում էի։ Երեխայի վիճակը
ամբողջ հոգուս խաղաղությունը խառնեց, երեխային հենց տեսա խառնվեցի։ Դա այն պան էր, երբ երեխային մեկ րոպե չկար, տեղափոխել էին վերակենդանացման բաժանմունք։ Լոկ միամ անվան վերակենդանացման բաժանմունք։ Դատարկ պատեր, մի հատ եմ արճակալ, ուրիշ բան չկա այնտեղ։ Ռեանիմացիոն բժիշկը Կարեն Անտոնյանը փորձում էր երեխային բժշկական օգնություն ցուցաբերել։ Երևի մի 5 րոպե տանջվելուց հետո ես Կարենի մոտ զգացի հիասթափություն, որովհետև ձեռքերը խաչելով, այսինքն ցույց ուշադրի սառած աչքերով նայում էր երեխային, ճիշտն ասած իր սառը հայացքը ինչ ինձ մեջ կարծես միակ հույսը մերցնող հայացք էր։ Զայրացա Կարենի վրեն, դե չգիտեի, որ անունը Կարենա, հետո եմ իմացել, ասի բժիշկ ինչ որ բան այն չի թվում ինձ ձեր շարժումից, ասես չի ստացվում, ասի ինչը չի ստացվում, բայց սարքավորումը մեծի է նախատեսված, չի հարմարվում, փոքրը չի ընդունում։ Ասի բա հետո զայրացա գոռացի, ասեց ընկեր, քո երեխայի առողջության համար, ես պահան, ես պատասխանատու չեմ, բժշկուինա պատասխանատու, եթե պահանջում ես, իրենից պահանջում։ Եսօր պահանջում եմ ամբողջ Արմավիրի մարզի առողջապահությունից, 2009 թվականին պաշտոնապես բացվել է Առողջապահության նախարարության համապատասխան մարմինների ներկայությամբ շքեղ մի տոնակատարություն, որ վերջապես Արմավիրի մարզում բացվել է մանկական բաժանմունք։ Արմավիրի մարզի մանուկները հուսալի ձեռքերում են։ Կարմիր ժապավենը կդրեցի։ Այսօր մարզում, հատկապես բուժ կետում, իրական կյանք չի եղել։ Հայտարարություններ մարզպետի կողմից, հատկապես առողջապահության վարչության կողմից, վարչության պետի կողմից, առողջապահության նախարարության համապատասխան ներկայացուցիչի կողմից, հագեցած է ամբողջ Արմավիրի մարզը։ Իրականում ոչ մի բան չկա, ուր են այդ մարդիկ, որտեղ էին։ Այն դեպքում, երբ այսօր բուժող բժշկուին ասում է, ես մեղավոր չեմ, որ սարքավորում չկա, գլխավոր բժիշկն է մեղավոր։ Գլխավոր բժիշկը ասում է, ես մեղավոր չեմ, ես պահանջել եմ, նախարարությունը չի տրամադրել։ Ստի վրա հիմնված իրական կյանք է, իբր թե իրական, քան որ կտեվա, հրաժ ջան, շատ շուտ դի փլուզվի, սուտը վերջապես դիջրի երես կա։ Այսօր եկել է, մարդիկ, որպես հայ քրիստոնյա, իրանց խիճը կորցրել են, ընկել են դավեր հյուսելու։ Պարոն Պողոսյան, ես պիտի խնդրեմ ձեր միջամտությունն այստեղ ու ձեր մեկնաբանությունները, չնայած դեռ բացահայտումներ կան, բայց այնուամենայնիվ այն հայտարարությունները, որոնք հնչում են առողջապահության նախարարության եւ այն բուժ հաստատության վերաբերյալ, որը բացվել է, իրականում տրամադրվել են այս սարքավորումները, ի վերջո քննություն ինչ է ցույց տալի, ուր էին դրանք եւ ինչի չեն օգտագործվել ճիշտ տեղին, ինչի համար, որ դրանք նախ պետությունը ձեռք է բերել և նման մեծ շուկով ի վերջո նաև ներկայացրել։ Նախ առաջինը ես ուզում եմ ասել, ցավում եմ ծնողներին պատահածի վերաբերյալ և հարազատներին, իրոք բարձրացված ասված խնդիրները իրոք նաև տեղին է, եթե առկա է ու կա մահվան դեպք, նամանավանդ երեխայի, ինչ մնում է այն խնդիրներին, որ ուր են առողջապահության նախարարությունը, ուր են մարզպետարանը, մյուսը, դուք բոլորդ երևի տեղյակ եք նամանավանդ Արմավիրի մարզի բնակիչները և ընդհանրապես Հայաստանի Հանրապետության մի շարք մարզերում վերջին մի քանի տարիներին համաշխարհային բանկի ֆինանսական միջոցներով կահավորվել, վերանորոգվել են շատ ժամանակակից հիվանդանոցներ, որոնք նաև գերհագեցած են և ունեն այնպիսի սարքավորումներ, որոնք որ Երևանի մի շարք կլինիկաներում չկան։ Կոնկրետ Արմավիրի մարզում կհիշեք, երբ է եղել։ Այո։
Եթե դուք շրջած կատարեիք կամ տեսա գրեիք, կտեսնեիք, որ Արմավիրի մարզի հիվանդանոցը, երևի թե այն մնացած մարզերի, որտեղ որ վերանորոգում է կատարվել, շատ հագեցած է եւ այնտեղ այնպիսի սարքավորումներ կան, որոնք ես նորից եմ ասում, Երևանի մի շարք կլինիկաներում չկան։ Ինչ մնում է կոնկրետ դեպքին, որ որևիցե մի սարքավորում չի եղել, մի բժիշկ էսպես ասեց, մի բժիշկը չկարողացավ օգտագործել։ Դեպքի արդիվ ասեմ, որ նախարարությունը միանգամից արձագանքել է եւ տնօրենը հեռացվել է աշխատանքից, բոլորը տեղյակ եք, գիտեք, եւ միանգամից քրեական գործ է հարուցվել եւ քրեական գործի շրջանակներում կատարվել են մի շարք գործողություններ, այդ թվում նաեւ փորձագիտական հետազոտություններ, դատաբժշկական փորձաքննություն, կրկնակի իրավապահ մարմինները դիմել են առողջապահության նախարարին, որի հրամանով ստեղծվել է կրկնակի բժշկական փորձագիտական հանձնաժողով, որ իր եզրակացությունը տվել է, եւ արդյունքում ասեմ, որ պարզվել եւ մարզպետարանի միջոցներով եւ նախարարության մասնագետների միջոցով պարզվել է մի շարք թերացումներ, թերություններ եւ խախտումներ կազմակերպչական։ Այդ առումով շատ արդեն իսկ քայլեր են ձեռնարկվել, կարգեր, ստանդարտներ, չափորոշիչներ են փոխվել, թե որ դեպքում ինչ պետք է արվեր, եւ այստեղ որ հնչվում է, որ շտաբօգնությունը չեկավ, չմիացավ, կամ չգիտեմ, այդտեղ բժիշկները բժիշկ չգտանք ամբողջ գիշերը, եւ դա չեմ բացառում, իրոք հնարավոր է, որ այդպես լինի, ասեմ, որ Արմավիրի բժշկական կենտրոնը միակ Արմավերի տարածաշրջանում մեծ կենտրոնն է, որի կազմում է եւ պոլիկլինիկան, եւ շտաբօգնության ծառայությունը, եւ վերակենդանացման ծառայությունը, եւ մանկական բաժանմունքը, եւ ընդհանրապես բոլորը, այսինքն մեկ տնօրինության տակ է, եւ ուզում եմ ասել, որ այս դեպքերում թեկուզ Հայաստանի ծայրամասային մարզերում է լինի հիվանդ երեխայի խնդիր, գործում են Երևանում առաջ արձագանքման ջոկատներ, խմբեր, այնպես որ մեկ զանգով Երևանից կարող էին հրավիրել գար եւ համապատասխան մեքենան։ Մի քանի զանգ են կատարել։ Դե այդ ամեն ինչը մենք չարչարվել ենք ուղղակի հեռախոսի վրա։ Շտաբօգնության կանչը։ Շտաբօգնության կանչը, հատուկ բրիգադան, որը վերազինված կլինի բոլոր մանկական պրեպարատներով ու սարքավորումներով։ Դա մենք արդեն բարձրացել ենք, այսինքն հիմա ո՞ն պետք է պատասխան տա այն ժամանակահատվածում, այ դուք նշում եք, որ ուրեմն ունենք այդ բոլոր տեսակի մեքենաները, սարքավորումները, նաև մեր բժշկական կենտրոնում։ Ես կարող եմ ավելացնել, որ մեր բժշկական կենտրոնում չի եղել այդ ժամանակ 2011 թվականի հունվարի 1-ի մասին է խոսքը։ Ես գիտեմ։ Դուք նշում եք հիմա, որ ունենք, այսինքն այն ժամանակահատվածում, որ չենք ունեցել։ Ո՞վ պետք է պատասխան տա երեխայի մահվան հարցում։ Ես այն ժամանակվա մասին էի ասում, որ այդ հիվանդանոցը կահավորվել, վերանորոգվել է 2011 թվականի հունվարի 1-ից առաջ եւ հանձնվել շահագործման, եւ այնտեղ շտաբօգնության մեքենաները 11 թվականին են տրվել եւ Արմավիրի մարզն էլ ստացել կահարված եւ կներեք, էլի որ ընդհատում եմ, դուք անցում եք կատարում հենց այդ ժամանակահատվածում մանկական բաժանմունքը, դուք կարող եք ճշտել նաեւ, կարող է այս պահին դուք չեք այդ ինֆորմացիային կոնկրետ իրապետում, բայց ես հաստատ վստահ եմ, որտեղ իմ երեխան եղել է այդ բաժանմունքում, այդ դուք նշում եք, որ այդ պահին եղել է բոլոր տեսակի սարքավորում։ Իսկ ես որտեղ որ չեմ նկատի, կանչեք Անտոնյանին, որ այդ Անտոնյանին բուժ կենտրոնից ներկայացուցիչներ ունենք, ի վերջո կարող ենք լսել վերակենդանացման բաժանմունքի, ուրեմն մասնագետն է։ Երբ եք այդ սարքավորումները ստացել, ներկայացում պարբողություն։ Երբ եք ստացել։ Սարքավորումները ստացել ենք, երբ որ համաշխարհային բանկը վերանորոգել է, եւ համաշխարհային բանկի ֆինանսների միջոցով, ֆինանսավորման միջոցով մենք ստացել ենք հիվանդանոցը վերազինվել է, վերջին մակարդակի սարքավորումներ, պարզապես խոսքը գնում է ոչ թե սարքավորումների մասին, այդ պահին վերակենդանացման բաժանմունքում բացակայել է լարինգոսկոպ կոչվող գործիքը, որը չի մանկական լարինգոսկոպ կոչվող գործիքը, որը իհարկե իսկապես չի եղել մանկական լարինգոսկոպ։ Այսինքն այն բուժ տեխնիկան, որը որ պետք էր, ամեն ինչ կար, միայն դա չկար։ Իհարկե գործիքը։ Եվ եթե դժվար չի ամսաթիվն էլ կասեք, թե երբ է դա եղել։ Հարաբեթյան միսաթի ոչ մի բան չի եղել։ Չէ, լարինգոսկոպ։ Ես 3 ժամ երեխայի կողքին լացա մեկ այդ, այդ բան չի եղել։
մի հատ 30-ը 30-ի վրա խորան արդեք սարկավորում մոտ 1 մետր 20 բարձրության վրա եղել է, որը մեծահասակի է եղել, երեխային չի հարմարեցվել։ Չի, ոչ, դա լարինգոսկոպ չէ։ Ես ներողություն եմ խնդրում, կոնկրետ հարց հնչեց հաղորդավարի Հրաչի կողմից, եթերային ժամը շատ թանկ է, երբ է վերազինվել հիվանդանոցը։ Ինձ թվում է դա նենց տոն է, որ դուք չեք կարող մոռանալ այդ ամսաթիվը։ Դե կասեք վերջին 2010-ի հունիսին, երբ որ հանձնվեց շինարարական բոլոր աշխատանքները ավարտվեց, եւ միաժամանակ փուլ առ փուլ մի 2-3 շաբաթվա ընթացքում հիվանդանոցը վերազինվեց բոլոր սարքավորումներով։ Այսինքն բոլոր սարքավորումներով։ Սարքավորումներով։ Ահա, բացի մաներ բժշկական գործիքներից եւ պարագաներից։ Դա միշտ էլ ձեռք է բերել հիվանդանոցը իր ֆինանսներով։ Բացարձակ սուտ, հրաշալի։ Բացարձակ սուտ։ Ոչ։ Բացարձակ սուտ։ Ես հարց կուզենայի տայի։ Դուք որպես մարզի առողջապահության վարչության ներկայացուցիչներ, դուք տիրապետում եք այս դեպքի իրականությանը։ Դուք տիրապետում եք, ես հարցեր ունեմ տալու։ Իհարկե ես վարչությունը չեմ ներկայացնում, ես ներկայացնում եմ Արմավիրի հիվանդանոցը, բայց հիվանդանոցը իսկապես վերազինվել է 2010-ի հունիս ամսին, երբ վերանորոգումը ավարտվեց։ Լավ, դա հասկացանք, շնորհավորում եմ բոլորիս այդ կապակցությամբ, անցնենք առաջ, մենք հարցը տալիս ենք, դուք կրկին վերադառնում եք ուրիշ տեղ։ Իսկ համաշխարհային բանկը, այո, Հիպոկրատի երթման տակ լինող բժշկին, այո, սիրտ և հոգի, այո, չի տրամադրում։ Բժիշկը իվերուստ ինքը, ուրա բժիշկը, 13 ժամ երեխան վատ վիճակում պարկած է եղել հիվանդանոցում, ուր են բժիշկները, ուր են բուժքույրերը, ես ասեմ, որ ձեր երևի մեղավորությունն էլ կա դրա մեջ, ես վատ եմ պատկերացնում ինձ, որ ես կդիմանայի, ես այդ բժիշկին կգտնեի որտեղ նա լիներ, ուղղակի կգտնեի ու չգիտեմ, կարողա հիմա մի քիչ էլ օրենքից, բայց էմոցիան ինձ խեղդումա, այսենց կբերեի ու կստիպեի երեխային նայել։ Եթե չի անում, կնստացնեի երեխային հիվանդանոցում ավտոուկը, ես ինքս կանեի դա։ Ես հասկանում եմ։ Կան, ինձ թվում է, այսօրվա դրությամբ կան բոլոր այդ հանված համարները, երբ է զանգ եղել, երբ է արձագանքվել, ամեն ինչ կա, դատարան, 100% դատարան, իսկ այն, որ մեզ մոտ, ես չեմ կարողանում հասկանալ, ինչի են իմ աշխատավարձից պետական պահում հարկեր։ Չէ, որ դա այս ոլորտը, առողջապահության ոլորտն էլ եմ ես վճարում դրա համար։ Ինչի են դա անում այդ դեպքում։ Յուրա, ես քեզ ներողություն պիտի խնդրեմ վերադառնալով ձեր բուժ կենտրոն, հա։ Դուք տաղավար մտնելով առաջին հերթին սկսեցիք բղավել կադրից դուրս ին վրա, որ կիսաբաց լուսամուտների տաղավարային նկարահանումներից այն կողմ ձեզ համար ստեղծված չեն պայմաններ։ Պայմաններ ձեր վերարկուն կախելու համար, պայմաններ ձեր նստելու համար, այնինչ ձեզ առաջարկում էին նստել։ Ուզում եմ հասկանալ, ուր են առողջության պայմանները, որի փող տնորենն եք դուք, բուժական գծով տնորենի տեղակալն եք, ուր են այն պայմանները, որը պիտի երեխային ապահովեր, որ երեխան կյանք չկորցնեք։ Դուք ինձանից վերարկու կախելու տեղ եք ուզում, այնինչ չեք, դուք հա, ես ձեզ այնց պատասխան եմ սպասում։ Ես էլ պատասխան եմ։ Լսում եմ։ Որովհետև ցանկացած, հա, ես կպատասխանեմ։ Այն խնդիրը, որ կա կազմակերպչական թերություններ, որին բերելա մահվան դեպքի, պարզ է, բոլորս հասկանում ենք, բոլորս գիտենք, բոլորս ֆիքսել ենք։ Մանկաբուժության մեջ, ուրեմն, ես ուզում եմ նշել, որ բոլորը հասկանան, դա ընդհանրապես մասնագիտական խնդիր է, երբ մեր ծնողները պարզա, իրենց պետք էլ չի, որ հասկանան, կա էտապային բուժօգնության կազմակերպման խնդիր։ Արմավիրի հիվանդանոցը, որը որ կահարված է այն աշճանի, ինչքան որ պետք է առաջի բուժօգնություն ցուցաբերել։ Մեկ հարց, օրինակ, ենթադրենք, օրինակ ասեմ կազմակերպչական սխալների, երեխան ընդունվել է հիվանդանոց, գտնվել է մանկաբուժական բաժանմունքում, սխալ առաջին, պետք է գտնվեր միանգամից վերակենդանացման բաժանմունք։ Պարոն Պողոսյան, սխալ եք ասում, ինձ հետաքրքիր է, ում սխալն է դա, ծնողների սխալն է արդյոք, որ… Մի վարկյան, թողեք ասենք, հիմա տեսեք, ուրեմն առաջի բուժօգնությունը ցուցաբերելուց հետո, տեսնելով, որ
կար խնդիրներ, ուրեմն միանգամից պետք է տեղափոխվեր Երևանի համապատասխան երրորդ մակարդակի կլինիկաներ, վերակենտրոնացում։ Ես ուզում եմ դրա մասին խոսեք, այ կարևոր մասը հենց դա է։ Կարևոր մասը դա է, խոսում ենք։ Ներեգություն, լսենք, հա։ Ես խնդրում եմ լսենք, եթե դարձին դու պատասխանել։ Չլսենք, ուրեմն ես չխոսեմ։ Մարդիկ էմոցիոնալ են։ Էմոցիոնալ են, մենք էլ ենք էմոցիոնալ, այդ նույն մի վարկյան ասեմ, հա։ Ուրեմն այդ նույն կենտրոնում տասնյակներով հիվանդներ են բուժվում եւ բուժվում առողջանում ու դուրս գալիս։ Մենք դրա մասին չենք խոսում։ Հիմա քանի որ հավաքվել ենք ուրիշ բանի մասին խոսել, եթե պեչի բժիշկներին այդքան ոտնահարել, ասել որ գիտեք ինչ խնդիրներ կա էսես, ես ասում եմ որ եղել են շատ բազմաթիվ կազմակերպչական թերություններ, որի պատճառով հեռացվել է տնօրենը, իսկ ընդունող բժիշկը, որը իմ երեխայի գլխավոր մեղավորն է, պարոն Պողոսյան, բայց պատասխանեք այդ հարցին, ընդունող բժիշկը որը ասում է, այստեղ դատարան չի, հասկանում եք, չէ՞, ինչա, ուրեմն կա իրավապահ մարմին մի վարկյան, ուրեմն այդ սխալները, պրոբլեմներ, խնդիրներ, ձեր ասածը բժիշկների աս, կարող է բժիշկն էլ հիմա ուրիշ բան ասի։ Մենք իհարկե բոլորը բերենք, մենք դա իրավապահ մարմնի խնդիրն է, ամեն ինչի թերությունների եղածի պատճառը հետևանքային կապը բերել կապել մահվան դեպքի հետ։ Դա հանգամանքներ են, որի իրավասությունը այսօր մեր երկրում տրված է իրավապահ մարմնին, որը պետք է պարզի եւ իր խնդիրները դրանով լուծի։ Եվ դրանից հետո նոր գործը հանձնի դատարան, որպեսզի եթե կան մեղավորներ, մեղավորները պատժվեն։ Կներեք, ես ուզում եմ ձեզ հարց տամ ուղղակի։ Ասեք։ Դուք նշեցիք, որ պետքա երբ ընդունես բժշկուին, չէ՞, տեղափոխեն ավելի, ուրեմն մասնագիտացված կենտրոն։ Այսինքն Երևան կամ, չգիտեմ, վերակենտրոնացման կենտրոն ցանկացած։ Կամ չի, Երևան համապատասխան կենտրոն։ Բայց ես ուզում եմ ձեզ հարց տամ, որպես ընդունող բժիշկ, այ խոսք ընդունողի մասին է։ Ով պետքա ճանապարհ ցույց տար։ Ես ծնողն եմ, բերել եմ իմ երեխային։ Բարզա, բա ես էլ ասում եմ, որ եղել է բազմաթիվ կազմակերպչական թերություններ։ Մեկ էլ դուք նշում եք, որ պատժվել է, ասենք, բժշկական կենտրոնի ղեկավարը։ Այո։ Իսկ չի պատժվել մինչև այսօր ու դեռ շարունակում աշխատել։ Որպես բժիշկը, որը ընդունել եւ պահել է իմ երեխային, ասրել է կրիտիկական ծանր վիճակի, այնուհետև երեխաս մահացել է, նա շարունակում է աշխատել։ Ես էլ ասում եմ, որ կա քրեական գործ, իրավապահ մարմինները զբաղվում են, երբ որ կավարտենք, վերջացնեն, դատական մարմինը որոշում կայացնի, այդ բժիշկին համապատասխան ձևի կգտնեն, եթե սխալ կա, ուրեմն կպաճեն, սխալ չկա, կարդարացնեն։ Բայց կարծում եմ, որ բազմաթիվ սխալների արդյունքում, օբյեկտիվ քննության արդյունքում կերևա արդյունքները, թե ինչ կանի իրավապահ մարմինը, այստեղ առողջապահության նախարարությունը կամ մարզպետարանը իր ամբողջ լիազորությունների շրջանակում կատարել է այն, ինչը պետք է։ Բայց որ դուք, եթե դուք հիշեք, այ արմավիրցիներ եք, չէ, եթե հիշեք, մինչև 10 թվի, ուրեմն հիվանդանոցը եւ այսօր հիվանդանոցը, պարզ ասեք, որ այսօրվա հիվանդանոցը ուրիշ հիվանդանոց է այնտեղ։ Պարոն Պողոսյան, իհարկե հիշում են մանավանդ, որ այս ընտանիքի տատիկներից մեկը այդտեղ է ապրում, այդտեղ է աշխատել։ Տատիկը աշխատել է, այդ տատիկներից մեկը, նրանք այստեղ են, տաղավարում են, ես առաջարկում եմ հրավիրել ևս տաղավար նրանց, հիմա որ մենք տիկին Իրան և Անտարան։ Համեցեք։ Մենք կլսենք տատիկներին միայն փոքրիկ կոմերցիոն դաթարից հետո, երբ կիսաբաց լուսամուտները կվերադառնա ATV-ի եթեր։ Մնացեք մեզ հետ։ Ունեմ անհավանական պատմություններ։ Կիսաբաց լուսամուտները պատրաստում են նոր թեմա։ Եթե ունեք հետաքրքիր պատմություն, մենք սպասում ենք ձեր զանգերին 093 49 33 17, 096 49 33 17 կամ 060 50 33 17։ Հետևեք կիսաբաց լուսամուտներին համացանցում, միացեք մեր խմբերին ու պաշտոնական էջերին համաշխարհային սարդոստայնի հեղինակավոր կայքերում, գտեք ու միացեք մեզ YouTube-ում, Twitter-ում, Facebook-ում։ Կյանք դիպլոմի գնով մենք շարունակում ենք թեմայի բացահայտումները, մեզ հետ են նաև փոքրիկ Արտաշեսի տատիկները, տիկին Անթարան,
դուք եք որ տարիներ շարունակ աշխատել է այդ բուժհաստատությունում, ճիշտ է, ահա, որպես ինչ եք աշխատել այնտեղ, որպես բուժքույր եք աշխատել, քիչ առաջ հիշատակում էինք մենք, թե ինչ վիճակում է գտնվել բուժհաստատությունը, ինչ միջոցներով է վերակառուցվել, եւ այսօր Փառք Աստծո եւս մեկ հիվանդանոց կամ բուժհաստատություն, որը կարող է օգնության ժամանակակից տեխնիկայով ձեռք մեկնել, հիշում եք դուք ինչ տեսակ է եղել հիվանդանոցը? Ես աշխատել եմ 69 թվից, այն ժամանակ Արամ Մկրտչյան էր մեր գլխավոր բժիշկը, կենտրոնի գլխավոր բժիշկը, իհարկե մեր երեխայի մասին ասեմ, ես մեղադրում եմ իմ երեխայի մահվան համար Արմինե Ասատրյանին, որովհետև ինքը 15 ժամ իմ երեխային պահել է հիվանդանոցում, իսկ չի թույլատրել, որ իմ տղան ասել է, խնդրում եմ, եթե կարիք կա, եթե վտանգ ես տեսնում, ես իմ երեխային տանեմ, հասցնեմ համապատասխան տեղ, իմ երեխային փրկեմ, չէ, բանը, ինչ ա եղել ձեր երեխային, որ… Տիկինի Ռա, դուք այդ ընթացքում եղել եք հիվանդանոցում, Բուճուրի և ձեր աղջկա կողքին, հա՞, կա ինչ-որ բան, որ բաց թողեցին, մոռացան կամ դրա վրա ուշադրություն չհրավիրեցին, մինչև ձեզ եկած հյուրերը, ձեր բարեկամները? Իմ աղջկա հետ ժամը 2-ին բժկուին եկելա, հետո գնացելա, 2-ից կեսա եկե բժկուի Արմինեն, ասել են բժկուի, թորնիկս շատ վատ է, ինքը քրտնում է, ջերմություն չունի, բայց քրտնում է, ինքն ոչ էլ ստուգես նորից թոկերը, ոչ մի բան չարեց, ասավ շորեր անդադ փոխի, ինքը այդ հիվանդությունը տենց է, պտի անդադ քրտնի, ու էլ ինքը ինձ կանչեց, ասավ կգաս, որ իրան դեղ նշանակեմ տան պայմաններում, գնացի մոտը, գնացի, հետո ասավ դե լավ, թող լուսաբացին, աղջիկը դգա, հիմա շատ հոգնած եմ, աղջիկը թողա, ես իրան կասեմ դեղորյակը տան պայմաններում թող ինքը այդ պահերին օգտագործի, առավոտյան աղջիկս 6-ն էր գնաց, դուրը խփեց, մարդ չկար, միջանցքում էլ ոչ մի բժշկուի, ոչ մի քույր, ոչ մեկը չի եղել, 8-ից կեսա եկե բժշկուի Արմինեն, նորից թոկերը չի ստուգե, ասես ջերմություն ունի, ասի չէ, ջերմություն չունի երեխեն, բայց էլի անհանգիստ էր, ամբողջ գիշեր աճյալ են գծել մեր ու աղջիկ, ու ասում էր թորնիկս ինձ տատի տուն տար, դատապաշտպանական փորձագիտական ազգային բյուրոյում առերես քննարկում է եղել նախարարի կողմից կազմված առողջապահության հանձնաժողովի և տուժողների և բժիշկների մասնակցությամբ։ Նիստի հանձնաժողովի նախագահ պարոն Հոսեփյանը 4-ը բժիշկներին, Արուշանյանին, Ասատրյանին, Դավթյանին և վերակենդանացման Անտոյանին, ասես 4-ով կներեք, բայց ոտքի կանեք, իմ պահանջից ելնելով, ասես 15 ժամ ճիշտ ասում պապիկը, երեխային առողջ ձեռքը բռնած, սեփական քայլքով մտել ենք բաժանմունք, դու հուսադրող խոսքեր ես ասել, ի՞նչ է կարել 15 ժամ ընթացքում, ձեզանից յուրաքանչյուրի կարծիքը կարևոր է, նրանցից 3-ը լռել են, և խոսել եմ, միտքը արդայդել, միայն վերակենդանացման բաժնի Անտոյանը, արդարանալով, որ լարինգոսկոպ սարքավորում չունեմ, վիրաբույժին խնդրել եմ, որ երեխայի կոկորդը ծակի որ շնչահեղ չլինի, հրաժարվել է, որտեղ ես չունեմ համապատասխան մասնագիտություն։ Հարց է առաջանում, երեխան ընդունվել է լարինգոխեդիա առաջին աստիճան, կներեք, ես ձեզ չեմ բացատրում, ուղղակի բուն իրավիճակը, հնարավոր էր, որ առաջի աստիճանից արագորեն երեխայի հիվանդությամբ կարգը փոխվել երկրորդի, երկրորդից երրորդի, վերջին աճը, հնարավոր էր դա լինել, այդ հիվանդությունը ունի տիպիկ առանձնահատկություն, որը եւ հնարավոր էր այդպես լինել, յուրաքանչյուր հիվանդությունը ունի դեպի վատ զարգացում եւ ունի դեպի լավ զարգացում, բնականաբար այդ հիվանդանոցում ես ասացի, որ մեկ անգամ էլ եմ ասում, մենք այդպես դեպքերին շատ խիստ ենք նայում, ոչ միայն երեխաների, այլ մեծահասակների, ոչ մի նշանակություն չունի, նախարարությունը այդ հարցերը շատ խոր է նայում, ուսումնասիրում է, և եթե դա նախարարության լիազորությունների շրջանակի մեջ, ապա դա իրականացնում է ինքը նախարարությունը, եթե բուժ հիմնարկի լիազորությունների շրջանակումը, որը տվյալ դեպքում մարզպետարանի ենթակայությանը, ապա իրականացնում է բուժ հիմնարկը, տվյալ դեպքում ես նորից եմ ասում, որ նախարարության կողմից ամեն տարի
հրապարակվում են, հրամանագրվում են նախարարի կողմից համապատասխան չափորոշիչներ, եթե այդ անձնակազմը գիտեր, տեղյակ էր, որ չունեն այս գործիքը, որ այս երեխային բուժօգնություն ցուցաբերեն, մասնագիտացված, ոչ թե առաջի բուժօգնություն, ուրեմն պարտավոր էին հիմնվել մի ուրիշ չափորոշիչի վրա, որը որ ասում է, հրավիրեք և տարեք Երևան քաղաք, մասնագիտացված կենտրոն։ Տեսեք նշում է, չէ, 4-ը բժիշկից 1-ը խոսեց, 3-ը լռեցին։ Ինչ-ինչ պատճառներով, կամ մեկը չիմացավ, կամ մեկը չուզեց, մեկը չցանկացավ, մյուսը ավելի ռիսկ արեց, բայց մի սխալ բան ասեց։ Յուրաքանչյուր մասնագիտության մեջ կարող են թերացումներ, թերություններ, խախտումներ, յուրաքանչյուրս մեր գործի տեղն են, կարող է լինի այդպես բաներ, բայց այստեղ, երբ որ դիմացը մարդկային կյանք է, սխալվել չի կարելի։ Պարոն Պողոսյան, հասկանալի է ձեր ասածը և ԶԼՄ-ների ուշադրությունը ինչի է հրավիրել այս թեման, հա, որպես մեր խմբագրակազմ ասեմ։ Ուզում եմ ընդհանրապես ստատիստիկ տվյալ, հենց հիմա, եթե դուք դրան տիրապետում եք կամ մոտավորապես կարող եք ասել, սուր լարինգոտրախեիտ հիվանդության դեպքով, որպես այդպիսին, վերջին անգամ մինչև սա, երբ է գրանցված եղել երեխայի մոտ։ Մահվան դեպք, չեմ կարող ասել, բայց տեսեք ինչա, դա այն հիվանդության տեսակը չի, որի պատճառով, այո, որի խոսքը դրա մասին է, որը, բայց տեսեք նայեք ինչա, նայեք, տեսեք նշվում է երեխան ձեռքին, երեխան այնպես է, որ դուք բոլորդ գիտեք, այստեղ մեծ մասը ծնողներ են, հիվանդացավ, 5-10 րոպե հետո լավ զգաց, 5-10 րոպե հետո վազ գաց, ընտանիքում երկրորդ դեպքը, ուտիր երեխան, որ 30 րոպե ընդամենը հետո, ճիշտ կողնորոշման, ճիշտ մոտեցման խնդիր է, ուրեմն ես ասեմ, եթե նույնիսկ բուժիմնարկի ներսում իրա գլխավոր բժիշկով, տեղակալով չեն կարողանում կողմնորոշվեին, ուրեմն առողջապահության նախարարություն ունի թեժ գիծ, որով մեկ զանգ, այդ մեկ զանգի արդյունքում, ուրեմն առնվազը գոնե այդ համապատասխան կառույցի ղեկավարը բուժական վարչության պետ կամ այդ գծով տեղակալը կամ նախարարը կիմանային այդ հարցը և դրանք արագ կազմակերպել, ոչ թե 20, այլ 10-15 րոպեում կգար մեքենան ու 20 րոպեում հետ կբերեր երեխային, ուղիղ Երևան, այսպես ասած, ծերեթելու հիվանդանոցը, որը որ բերել եք։ Ես կուզենայի, որ զինված, վերազինված լինելը, ազանցված լինի միայն մեկ նպատակի, որքանով է կատարվում սահմանադրական նորմը մարդու առողջապահական, բուժական սպասարկման գծով։ Ոչ թե մենք պետք է ուրախանանք, որ կա, այլ այդ եղածը որքանով է ուղորդված, երբ որ տնում ենք այս տեսակետից տխուր վիճակի մենք այսօր արձանագրում և ցավոք սրտի իրավական աշխարհը ես շատ ցավով եմ ասում և ինչ որ մի տեղ նաև որպես իրավաբան ներողություն եմ խնդրում, որ իրավական աշխարհը իր հնդի աշխատանքով հետ չի մնացել բուժական աշխատանքից։ Նաև մենք ծանոթանում եմ այս որոշմանը, քրեական կորց հարուցվել է 5 ամիս հետո, հայտարարակ վիճակ է, երբ օրենքը հստակ սահմանում է, որ պետք է հարուցվի անհապաղ, հունվարի 1-ին է եղել դեպքը, լետալ հետևանքով, մայիսի վերջին նոր հարուցվել է քրեական կորց։ Երկրորդը, նշանակվել է փորձաքննություն, նշանակվել է նորից փորձաքննություն, լրացուցիչ թե կրկնակի, իսկ սրանք սկզբունքային նշանակություն ունեն այս հարցերը, խառնվել են իրար։ Երրորդ, կարճվել է քրեական գործը իրադրության փոփոխման հետևանքով, ինչ է, մարդու մահը, արդյոք կորցրել է արժեքը, որ այսօր իրադրության փոփոխման հետևանքով կարճվում է քրեական գործը Արմինե Հարությունյանի նկատմամբ, չես հասկանում, որոշումը կազմված է անբարեխիղճ, քրեական գործի մի մասը մտել է դատարան, մյուս մասը մնացել է, և այստեղ մի շարք հարցեր իրար հետևից մնացել են օդից կախված։ Այստեղ որքան խորն է վիշտը, որքան հիմնավոր է խոսքը, պետք է այդքան էլ կոնե դրա կեսիչա բարեխրջություն հանդես բերվեր, և քննությամբ կոնե վերհանվեին այն հարցերը, որոնք առաջ բերեցին մարդու մահը, առաջ բերեցին քրեական պատասխանատվության հարցը։ Ես կուզենայի, որպես այս նյութերը ամբողջովին մենք հավաքենք, և որպես հասարակական վերահսկողություն, որպես 4-րդ իշխանություն, իրական իշխանություն, մենք վերահսկելի դարձնենք այս գործը, և այստեղ օգտենք մարդկանց, որպեսի
հետագայում չկրկնվեն նման դեպքերը։ Ես հարցս ձեզ եմ ուղղում, ես ինքս կուզեմ, որ դուք բացահայտեք այսօր նա վերնագրի ասելիքը, սա խոսք է, որ օգտագործվել է այս ընթացքում։ Ոգս ուղղված է իրավապահ մարմինների գործողությունների դեմ։ Առաջինը, մեր հարգարժան իրավաբանը նշեց, որ հարուցվել էր քրեական գործ, ու ես ոչինչ չէի անում, ուղղակի հետևում էի, ինչ է կատարվում մեր իրավական դաշտում։ Պաստորեն, առողջապահության հանձնաժողովը ճիշտ աշխատեց, բացահայտեց մեղավորներին, գտավ բժշկական սխալը, որի հիման վրա դատախազությունը հարուցեց քրեական գործ, գլխավոր դատախազությունը։ Գործը իրավասության կարգով ուղարկվեց Արմավիրի մարզային դատախազություն, ուրեմն քննություն կատարելու եւ վերջնական մեղադրականը ներկայացնելու, որբիսի գործը մտնի դատարան։ Մեղավոր անձանց, ուրեմն գործով հարուցվեց քրեական գործ, անցավ մոտավորապես մի ամիս ու կես, ու ստացա նորից դատախազի կողմից, Արմավիրի դատախազության կողմից, ուրեմն ծանուցագիր, որ հարգարժան ծնող մի խոսքով դիմում են ինձ, որ քրեական գործը կարճվել է հանգամանքների փոփոխության հետևանքով, այ ուզում էի շեշտեի հենց դա, էդի ուրեմն այդ որոշումը կայացրել է փող դատախազ Գաբրիելյանը, խոսքս հենց ուղում եմ նրան, հետագայում ավելի շատն եմ պահանջելու։ Ուրեմն նա կարճել է գործը հիմնավորելով, թե պարզվել է, որ պարզեցի, նա թվարկում է, թե ինչ է պարզել, որ Արմինե Հարությունյանը նախկինում ավարտել է բժշկական ինստիտուտը, որ Արմավիրի մարզի 31 բնակիչներ խնդրանքով դիմել են դատախազին, ներում շնորել Արմինե Հարությունյանին, քանի որ նա նախկինում ուրեմն մեր երեխաներին բուժ օգնություն է կատարել, փրկել է մեր երեխաների կյանքը, մենք շնորհակալ ենք իրենից, եւ պարզվել է, որ նա նախկինում նախարարի կողմից մի քանի տարի առաջ մեկ անգամ ստացել է շնորհակալագիր։ Դրանից հետո գրում է, որ որոշեցի կարճել քրեական գործը, օգտագործելով դատախազի լիազորությունները, որ նա իրավունք ունի նաև ինքը միջնորդի, կարճել քրեական գործը եւ համարել տվյալ բժշկուն, որը բոլոր բժշկական փաստաթղթերը կա, որ նա հանցագործ է, տվյալ դեպքում նախկինում կարող է նա փրկել է կյանքեր, բայց դա տվյալ դեպքում ինչ չի վերաբերվում, փրկել է թե չի փրկել, բնականաբար որպես բժիշկ նա իր երդման խոստումի համաձայն նա պետք է փրկի կյանք փաստորեն, բժիշկը հենց դրա համար է։ Ես ուղղակի զարմանում եմ, այդ կոնկրետ անունն է մոռանում, երևի հիշելու կարիք էլ չկա։ Դատախազը, Գաբրիելյանի մասին է խոսքը։ Սակ մի րոպե, դատախազից ուղղակի խնդրեմ, ծաղկի խանութի հասցեն չի գրեմ ես, որ ծաղկի խանութից մի փոս ծաղիկ վերցնեմ, գնամ բժշկու Արմինե Ասարյանի, շնորհակալություն այդնեմ, խնդրում են թողեդ հասցեն ուղղակի, մի գուցե նեղանա։ Ուրեմն, կներեք, ես միտքս վերջի մասում կիսած մնաց, ուզում եմ ասել, որ կա, ես կուզենայի ուշադրություն նաև հրավիրվել այս հանգամանքի վրա։ Արմինե Հարությունյան իրեն մեղավոր չի ճանաչում, դատախազ իրեն մեղավոր է ճանաչել, նա իրեն մեղավոր չի ճանաչում, դու ինչ հիմքով ես կարճում քրեական գործը։ Նա ասում է, ես անմեղ եմ, կուզե իսկապես անմեղ ես մարդը, այսինքն քրեական գործը կարճելու մասին որոշումը դարձյալ անհիմն է, դարձյալ սխալ է, որովհետև մարդը իրեն մեղավոր չի ճանաչում, մարդը մահացել է եւ նա պետք է պատասխան տա, ոչ թե նրա նախնական այդ կրթությունը հարցնի, այլ մարդը մեղքի հարցն է, այո կամ ոչ։ Ես ուղղակի հերոստատիտողին ասենք, Արմինե Ասատրյան Հարությունյան, հա, ես որքան հասկացա, Արմինե Հարությունյան եւ Արմենուհի Ասատրյան, նույն մարդը, նույն անձը։ Երբ որ տեսնեք դրան վրա այդ անուն ազգանունը, փախեք այդ բուժ կենտրոնից։ Ասեք, հարգելի տատիկ ջան, ներեցեք, խնդրում եմ,
Ես Արմինե Ասատրյանին համարում եմ ամենամեծ հանցագործը նրա համար, որ ես ընդամենը բուժքույր էի, ես իրադրությունը զգալով, որ իմ երեխայը կյանքի վտանգ ունի, ես իմ հարսին ու իմ խնամուն ուղարկել եմ, ես փոքրիկին էլ ես եմ նայել, ես վտանգը զգացի երեխայի, ոնց կարող է պատահի, նա բժիշկ էր, իսկ ես բուժքույր, նա բուժքույրի նույնիսկ հավաքարարի չափ խելք չուներ, որ իմ երեխային փրկեր, հավաքարարի չափ։ Հարաբերության դատախազին նույնպես, խնդրում եմ ձեր եթերի միջոցով, թող անձամբ ինքս գործը վերցնի հսկողության տակ, որտեղ մեր մարդկային արժանապատվությունը և մարդկային իրավունքները ոտնահարված են, խնդրում ենք մարդիկ վերականգնեն, մենք առավել բան չենք պահանջում, և կոչ եմ անում, մարդի, մեր մարզի, Արմավիրի մարզի ամբողջ բնակչություն, հավատացեք ինձ, այսօր ես սակավոր եմ, ես բարի խորհուրդ եմ տալի ձեզ, Արմավիրի մարզի բժշկական կենտրոն երեխաներ մի տարեք, տարեք Երևան, մի տարեք։ Իհարկե նման ծայրահեղ հայտարարություններ հնչեցնելու կարիք չկա, ես կարծում եմ, որովհետև ըստեղ ուրիշ բանի մասին է արդեն խոսակցությունը, եթե մի դեպքով, ես հասկանում եմ ձեր ծայրահեղ վիճակը, չի կարելի ընդհանրացնել, այդ միանշանակ։ Ես շնորհակալ եմ հրավերն ընդունելու և կիսաբաց լուսամուտներին դիմելու համար և առանձնակի շնորհակալություն կուզեմ առողջապահության նախարարությանը հայտնել, որովհետև երբևէ դեպք չի եղել, երբ կիսաբաց լուսամուտները փորձել է անդրադառնալ առողջապահության նախարարությանը առնչվող կամ բուժ հաստատություններին առնչվող որևէ դեպքի և ստույգ պատասխան առողջապահության նախարարությունից չի ստացել կամ ներկայացուցիչ, իդեմս փոխնախարարի այսօր մեր եթերում չի եղել։ Առանձնակի շնորհակալություն առողջապահության նախարարին և նախարարությանը։ Ես հուսով եմ, որ այն հարցերը, որոնք այս երեկոյի ընթացքում բարձրացան, բարձրաձայնվեցին, տեղ կհասնեն։ Կարծում եմ, որ գոնե կարճ ժամանակ անց այս հարցը կունենա իր արժանի լուծումը, որի մասին մենք կրկին խոստանում ենք, կխոսենք կիսաբաց լուսամուտներից ներս։ Շնորհակալություն բոլորին հրավերն ընդունելու համար։ Հայկական հեռուստատեսության թիվ 1 թոք շոուն այսօր էլ ավարտում է իր աշխատանքը եթերում։ Եթե դուք էլ ունեք ձեզ անհանգստացնող հարցեր, պատմություններ, որոնց պատասխաններ եք փնտրում, եկեք դա անենք միասին 093 կամ 096 49 33 17 կամ 060 50 33 17։ Առողջ ու երջանիկ ապրեք, մենք դեռ կհանդիպենք, ցտեսությամբ։